Բարև ձեզ։ Երևանի քաղաքական քրոնիկոնում այդպես էլ տեղ չգտնվեց Տավուշի ու Լոռվա աղետյալներին, թեև մենք շարունակում ենք մնալ 88 տեսած ազգ։ Եղավ ճիշտ հակառակը, աղետի ծաղր քաղաքական խրախճանքի նենք պորտկում, թե աղետը սարկած էր։ Այն երիտասարդները, որոնք այս օրերին կացարաններ են փրկում տիղմից ու քարաբեկորներից, հաց ու հագուստ հասցնում շրջափակված աղետյալներին, շատ նման են նրանց, ովքեր Գյումրի ու Սպիտակի փլատակներում կենդանի շունչ էին փնտրում արյունոտված ձեռքերով։ Իհարկե համեմատելի չեն աղետները, համեմատելի է մեր ներսի քրիստոնյան, որին ոչ 88-ին, ոչ էլ հիմա ճանաչելու ժամանակ չկա, որովհետև շուտով Երևանը կմտնի զբոսաշրջային հրավարության փուլ, հենց դա էլ մոռացության կտա այն բնակավայրերն ու մարդկանց, որոնց ճակատագրում եղել է ունեզրկման ու ապրոստի ամենածանր անկումը։ Ինչպես 88-ին, հիմա էլ վիճակագրական զեկույցներում կտեսնեք այդ անկումը չափող թվերի լեզվով, կլսեք անգամ զեղումներ, որ սահման պահող այդ բնակավայրերը հայրենիքի լավագույն մասն են, ու կապրեք այն դեժավյուն, որից պրծնելու համար 3 տասնամյակից ավելի պետք եղավ։ Քանի քաղաքական մանիֆեստ եք հիշում, որտեղ Գյումրին Հայաստանի աղն էր նշվում, բայց նրա բժշկին, պոետին ու մանկավարժին չկա որ տնակների լաբիրինթոսից էին ուղարկավորում, ու ոչ ոք չէր նկատում, որ գնացողը այն աշխարհ էր տանում արվեստի ու արհեստի մայրաքաղաքի վերջին պատառը։ Հաջողություն։